Ինչ նպատակով եք եկել, ինչ իղձեր ունեք։ Եկել եմ մեր եկեղեցին պաշտպանելու համար։ Այդ եկեղեցին իմ եկեղեցին է, մեր բոլորիս եկեղեցին է, հավատողների եկեղեցին է, ոչ թե անհավատների։ Անհավատները թող մեր երկրումը չմնան, թող անհավատները մեր երկրումը չապրեն։ Այս եկեղեցին մեր եկեղեցին է, մենք էլ պիտի պաշտպանենք, պաշտպանենք մեր եկեղեցին։ Եթե մենք մեր եկեղեցին չպաշտպանենք, ոչ մեկն էլ մեզ չեն պաշտպանել, մեր եկեղեցին չի պաշտպանել։ Մենք պիտի մեր եկեղեցին պաշտպանենք, որովհետև մենք ստեղ ծնվել ենք, ստեղ մեծացել ենք, ստեղ էլ կմահանանք։ Ասում են, ուզում են եկեղեցին առողջացնել, իշխանությունների օրակարգն է դա։ Մեր եկեղեցին ոչ մի անգամ էլ հիվանդ չի եղել։ Մեր եկեղեցին միշտ էլ առողջ է եղել, միշտ էլ առողջ է եղել։ 1000 տարի է, թե 5000 տարի է, մեր եկեղեցին միշտ էլ առողջ է եղել։ Շատ սխալվում են, շատ սխալ են անում են։ Ես Շամշադինի բնակիչ եմ։ Շամշադինից եկել եք, որ Շամշադինից եկել եմ ստեղ, այո, եկել եմ ստեղ, Շամշադինի Չինարի գյուղի բնակիչ եմ։ Գիտեք, իշխանությունը ասում է, որ Սամվել Կարապետյանի ցույցերին քաղաքացիները մասնակցում են գումարով։ Շատ իզուր են անում, գլուխն էլ մի քիչ կոպիտ չասեմ, գեղեցիկ չստացվել, շատ սխալ են անում։ Ես իմ կամքովը, իմ ընկերների հետ միասին մենք բոլորս էլ եկել ենք։ Մեր կամքովը։ Սամվել Կարապետյանը շատ լավ, շատ լավ, ընտիր տղա է։ Թող Հայաստանում թե շատ տղաներ լինի Սամվել Կարապետյանի նման տղաներ եւ մեր այն բանտարկված տղաների նման, թե լավ տղաներ լինի, որպեսզի կարողանան մեր երկիրը պահեն։ Կարգն է դա, կարգը է դա։ Ստից խոսալով չէ, ինչ փող, ինչ բան, թե այս բան չկա։ Ստից պանիկա են անում, ստից ուզում են ժողովրդին ինչ որ մի բանով վախեցնել, ինչ որ ժողովրդին մի հարցով նեղացնեն։ Հա, այո, կարող է ինձ էլ բռնեն, բայց թող բռնեն։ Ինչից եմ վախենում։ 78 տարեկան մարդ եմ արդեն, ինչից է պետք է վախենալը։ Ես չեմ վախենում ոչ մեկից էլ։ Ես չեմ վախենում, որովհետև մենք ապրում ենք այս գեղեցիկ երկրումը, պետք է ապրենք այս գեղեցիկ երկրումը, այս վանքն էլ մեր վանքն է, մեր լեզվով, շամշադինեցիք մյուրից ձև են արտահայտվում։ Այս վանքն էլ մեր վանքն է, մեզ էլ ունենք Շամշադին վանք, Չինարի գյուղում մեզ էլ ունենք, իմ վանքի նման վանք երկրագնդումը գոյություն չունի։ Նրա գեղեցկությունը, նրա շինարարությունը, այդ մարդիկ շինարար մարդիկ են եղել։ Այդ շենքը կառուցել են, որ մենք այսօր իրանց, ասա, ողորմից ես։ Ողորմի տաղ երեխեք ջան։